Բարև ձեզ սիրելի երրորդ դասարանցիներ։ Դուք արդեն գիտեք, որ տարվա յուրաքանչյուր եղանակ յուրօվի է գեղեցիկ, սակայն դրանցից մեկը խորթանշում է զարթոնք եւ վերածնունդ։ Կարծում եմ գլխինքակ, այդ եղանակը գարունն է։ Եվ այսօրվա դասին կուսումնասիրենք, թե ինչպիսին են բույսերն ու կենդանիները gartnane։ Այսօրվա դասին կթվարկենք garnan առանձնահատկությունները, կքննարկենք մի քանի օրինակ եւ անպայման կպատասխանենք հարցերին։ Սիրելի աշակերտներ, ի՞նչ եղանակ է պատկերված նկարում։ Կարծում եմ միանգամից գլխին կա, որովհետեւ ծառերը ցախկած են, խոտը կանաչ է եւ այդ եղանակը գարունն է։ Գարնանը բնության հետ տեղի են ունենում մի շարք փոփոխություններ։ Իսկ ի՞նչ փոփոխություններ են դրանք։ Օրինակ՝ ձյունը սկսում է հալվել, օրերը սկսում են աճանալ, հալվող սառույցից հորդանում են գետերը, լցվում ջրամբարները, լցվում են նաև լճերը։ Գարնանը հաճախ են անձրևներ գալիս, ցիրելի աշակերտներ։ Հաճախ եկելսել, որ ծնցաղիկը ավետում է գարնան գալուստը։ Այո, այդպես է։ Վաղգարնանը Տակածածողից իրենց գլխիկներն են հանում խոտաբույսերը, ապա ծնցաղիկն ու կապուտաչա մանուշակը։ Այս ծաղիկները չնայած հասակով փոքր են, բայց շատ գեղեցիկ են եւ հաճելի բույր ունեն։ Գարունն իր ամբողջ գեղեցկությամբ երևում է, երբ սկսում են ծառերը ծաղկել եւ խոտերը աճել։ Կարծում եմ ինձ հետ կհամաձայնեք, թե ինչքան գեղեցիկ գարուն է գարունը։ Գարնանը հաճախակի են անձրևները։ Հաճոը մենք նեղվում ենք, թե ինչու է այսքան անձրև գալիս, բայց անձրևները շատ լավ են հողի համար, որովհետև փխրեցնում են հողը եւ այնտեղ քնած սերմերը արթնանում են, ծիլ են տալիս, որից էլ բույս են դառնում։ Թրջունները գարնանը վերադառնում են տակ երկրներից։ Նրանք բույն են հյուսում Եվ որոշ ժամանակ անց ցախոկներ են ունենում սիրելի աշակերտներ երբեք մի վերցրեք թրթունների ձվերը դրանից նոր թրթուններ են ծնվելու որոնք էլ գեղեցկացնելու են մեր շրջապատը Գարնանը նաև հայտնվում են միջատները մեղուն թիթեռը մրցյունը զատիկը Իսկ դու ի՞նչ թրթուններ գիտես որոնք Գարնանը վերադառնում են տակ երկրներից մտածիր մի բա Այ օրինակ ես առանձնացրել եմ араգիլին։ Հաճախ եկ տեսել, որ սյուների վրա араգիլները վերանորոգում են իրենց բնակարանները, որոշ ժամանակ անց արդեն երևում են փոքրիկ араգիլները։ Գառնանը երկարատև քնից արթնանում են արջերը, օցերը, գորտերը, մողեսները։ Սիրելի աշակերտներ, հիշեք, որ գարունը շատ կարևոր շրջան է կենթանիների համար։ Այս շրջանում մենք պետք է հոգատար լինենք նրանց հանդեպ եւ խնամենք։ Գarnանը արկելվում է նաեւ կենթանիների wɔրսը։ Իսկ ինչու է անհրաժեշտ հատկապես garnանը լինել շատ ուսադիր, ու որովհետեւ նրանք ցախուկներ են ունենում եւ դրա շնորհիվ թրջունների ու կենթանիների տեսակները պահպանվում են բնության մեջ մայս մի մոռացեք նաև որ ցանկացած եղանակի անրաժեշտ է հոգ տանել թրջունների ու կենթանիների եւ առ հասարակ բնության մասին այժմ եկեք եկ պատասխանենք հարցերին ի՞նչն է մեզ հուշում որ գարուն է եկել բուսականությունը ինչպիսի փոփոխություններ է կրում գարնանը ի՞նչ է կատարվում կենթանիների հետ գարնանը որոնք են գարնան ավետաբեր ծաղիկները ինչու է գարնանը ձյունը սկսում հալվել Ինչ միջադներ են Երևում շրջապատում, Գառնանը։ Սիրելի աշակերտներ, առաջարկում եմ դա թարտալ եւ պատասխանել հարցերին։ Դե ի՞նչ, դուք արդեն գիտեք Գառնան առանձնահատկությունների մասին եւ վստահ եմ, որ խնամում ու սիրում եք մեր բնույթը, այս դասին, այսքանը։ Ցտեսություն։